սերի գործընկերներ, այսօր նրանդապանում դուր են գրավապաշտպաններ Նինա Կարապետյանցը և Արայիկ Պապկյանը։ Մենք խոսելու ենք շատ կարևոր թեմայի շուրջը, համաներման մասին, հանրության սպասումների մասին, որոնք կարծես թե մինչև այս պա, որևէ այսպես նյութական շոշափելի տեսք չեն ստացել, և առաջին հարցը երևի, որ ուղղել բանախոսներին այն է, որ ինչքանով է մեր հասարակությունը սպասում նման համաներման նայավորության և ինչքանով են իշխանությունները պատրաստ համաներման իրականացնելու և ավանդույթից ելնելով, քանի որ մոտակա ամենամեծ այսպես տոնը դա ամսի 21-ն է, ամբողջական օրն է, երևի պիտի խտանա այդ օրվա վրա։ Ինչպիսին է իրավիճակը իրական։ Շնորհակալություն։ Յուրաքանչյուր հասարակություն մեծ իրադարձություններից հետո ակնկալում են ուրիշխանություններից փոփոխություններ։ Այդ փոփոխություններից մեկը դերևս հենց համաներումն է, որը մի տեսակ համախմբման, հա, համերաշխության սկզբունքից ելնելով և հումանիզմի սկզբունքից ելնելով ամենանվազագույն քայլն է, որը կարող է անել իշխանությունը ցանկացած երկրում։ Այն, որ համաներումը սպասում են շատեր և սպասում են երկար ժամանակ, դա կարծում եմ որևէ մեկի համար, ով այս ոլորտի հետ առնչություն ունի, այլևս գաղտնիք չէ։ Իսկ սկզբանե ուզում եմ նշել, որ սա անձնական շահավիտում չի, որտեղ ոչ ես, ոչ պարոն Պապիկյանը քրեակատարական հիմնարկներում, ոչ հարազատներում ենք, ոչ բարեկամներում ենք և մեր անձնական շահագործվածություն չի։ Սա հենց զուտ իրավապաշտպան գործունեության հետ կապված գործողությունն է։ Ցավով պետք է նշեմ, որ մենք երկար ժամանակ, արդեն բավականին երկար ժամանակ, շուրջ 4 ամիս, սպասում ենք այդ համաներմանը, որովհետև համաներումը դա այն գործողությունն է, որը չի նախատեսում ոչ կառուցվածքային փոփոխություններ, ոչ մեծ ֆինանսական ներդրումներ, առանձնապես որևէ մեծ ծախս պետության համար դա չի նախատեսում։ Հետևաբար ակնկալել, որ առաջին քայլից մեկը պետք է լինել հենց համաներումը, կարծում եմ ինչ-որ չափից դուրս մեծ ակնկալիք չէր։ Մենք ազգորեն ասեմ, որ մտածում էինք, որ այդ համաներումը միջև անգամ սահմանադրության տոնին պետք է նվիրված լինի, որովհետև դա ևս բացառիկ տոն պետք է լիներ Հայաստանի համար, որովհետև իսկապես այն սահմանադրությունը, որը առհամարված սահմանադրություն է, ուժի, ուժով ու խաբերությամբ մեզ հատված, մեր բզին ժողովրդի բզին հատված սահմանադրությունը, այնուամենայնիվ դա այն ինչ որ մենք ունենք, և սա բացառիկ դեր է, և սահմանադրությունը պետք է որ աշխատեր, հենց աշխատեր հենց ժողովրդի համար և ոչ թե առանձին անդատների համար։ Մեծ ցավով եմ կրկին նշում, որ մեր գործընկերներ արտադրության նախարարությունից մենք սպասում, այսինքն գործընկերը միշտ դժվար ասել, բայց այն կառույցից, որը որ պետք է այս գործողություններ անել, որևէ ազդակ մենք չտեսանք։ Մենք այսքան ժամանակ լռել ենք, որովհետև ազնվորեն սպասում ենք, որ արտադրության նախարարությունը հնարավոր է, որ ինչ-որ գործողություններ անի, եթե ոչ հուլիսի 5-ին սահմանության տոնի կապակցությամբ, գոնե սեպտեմբերի 21-ի կապակցությամբ, հանկարծ տոնի կապակցությամբ, մենք կունենանք այդ համաներումը։ Միգուցե մի փոքր ոչ կորեկտ գործողություն անեմ, բայց առանձնազրույց ունեցել փոխնախարար Վիգեն Քոչարյանի հետ, որ ասեց, որի պատասխանը ինձ շատ կորտովեցրել է, որովհետև նա հայտնեց, որ չկա հասարակական պահանջ համաներում իրականացնելու։ Պետք է տեսնես իրեն ասել եմ, բայց հիմա հասարակության նա ուզում զուշացնել, որ հասարակական պահանջ ամեն հարցում չի, որ պետք է լինի, նախ այդ պահանջ իրականում կա, իրանք իրականությանը չեն տիրապետում, ինչպես որ չեն տիրապետում Սերժ Սարգսյանը, և դա է հավիր ամենամեծ բաց թողումը, այսպես էլ չփոփոխված փոխնախարարները, նախկինից մնացած փոխնախարարները կարծում են, որ ուղղակի սաբոտաժն է։ Եվ չունենալ այսօր համաներման գոնե պրոյեկտ, դա նշանակում է, որ այս ոլորտը փորձում են տապալել։ Սա ամենակարևորագույն ոլորտներից մեկն է, որովհետև արդարադարությունը դա այն ոլորտն է, որը տարիներ շարունակ, 20-25 տարի շարունակ ուղղակի շատերություն բարձրանալ, բնավարվել է Հայաստանը։ Ինչ է նպատակը, հա, պատիժ նշանակելու նպատակը որն է, հա, սոցիալական արդարություն վերականգնելը, կանխարգելումը, հնարավոր հետագա հանցագործությունների և անձի վերականգնման ուղղված ինչ-որ գործողություն անելը։ Հիմա արդյոք մեր քրեակատարական հիմնարկներում մարդիկ ուղղվում են, ես ձեզ վստահաբար կարող եմ ասել, որ ոչ միայն չեն ուղղվում մարդիկ քրեակատարական հիմնարկներում, այլ հմտություններ են ձեռք բերում, որոնք որ ավելի հանցավոր են դառնում, ավելի կատարելագործություն են իրենց
նույնիսկ այդ չնչին մարդ չնչին հանցագործու կատարած մարդուց ավելի կատարելագործում են վատ իմաստով։ Եվ առհասարակական հիմնարկներում գտնվելը հատկապես նորաշեմը։ Այլ կերպ գնահատել, քան խոշտանգում եւ անմարդկային վերաբերմունք ուղղակի հնարավոր չէ։ Այս պայմաններում շարունակել անտեսել ամնիստիան, անտեսել ամնիստիայի հնարավորությունը, ես կարծում եմ սա նվազագույնը ճիշտ չի։ Եթե չասեմ, որ սրա մեջ նաև, ասում եմ, սա սաբոտաժի ուղղակի տեսելու է։ Համանեմանը իմաստը, ուզում եմ ասել, որ անգամ Ստալինի մահից հետո Բերիայի նման օտարիտար, ասես ագրեսիվ քաղաքական գործիչը հսկայական շատ մեծ համաներում արեց, որի արդյունքում անգամ քաղաքական բանտարկյալները հայտնվեցին փողոցում։ Այսօր իշխանապետությունից հետո մինչև այսօր ունեն քաղաքական բանտարկյալներ, դա որևէ կերպ պատկերացնել չի կարելի։ Ասեմ, որ Պարմակյան հետ ծեցին աշխատել համաներման, այսպես ասած, սկզբուհին առաջ սկզբունքների վրա, որպեսզի, այսպես ասեմ, արտասը եւ հիմնավորումները ստեղծել, դա ամենաբարդ մասն է։ Իշխանություններին առաջարկելու համար։ Բնականաբար իշխանություններին առաջարկելու համար, ասեմ ավելին, մենք ունենք նախնական պայմանավորվածություն նաեւ գործընկեր հասարակության ներկայացուցիչների հետ, նախնական պայմանավորվածությունը տարածել, եւ եթե Արտադրության նախարարության անհրաժեշտ է հասարակական պահանջ, նաև ապահովել է հասարակական պահանջը։ Ես ուղղակի ուզում հասկանալ, որն է հասարակական պահանջը։ Արտադրության նախարարության դռների դեմը հավաքվելը, միտինգ անելը, իրենց հասցեին բարդ բառեր ասելը, չէ՞ քրեական հիմնարկներում ստանդարտից դուրս գործողությունը անելը, որն է իրենց համար հասարակական պահանջը։ Ինչեր, մենք նախապատրաստել ենք նաև նախագիծ, այսպես ասեմ, որ մեջ հիմնարար սկզբունքներն են ապահովված, և դիքնդրեմ բանապատկային ներկայացնի, հանի մարդեն, որովհետև ակնհայտավոր դրա պահանջը կա, ակնհայտավոր դա պիտի արվի, որովհետև հեղափոխությունից հետո առաջին քայլը պետք է լիներ հենց համալերումը։ Իդեպ ասեմ, ասեմ, որ այդքան միամիտ չենք մենք, որ ենթադրեմ, որ ամնիստիան բերելու է միայն արդարության, հա, մարդկանց իրավունքների վերականգնման միջոց։ Հասկանալի է, որ ամնիստիայից հետո շատ միանգամից պարտադրում բարձրանում է անցավորության աստիճան։ Բայց դա էլ ունի իր համարժեք պատասխաններ, ունի իրավապահմանները, որոնք այլևս կարիք չունեն ցուցարարներին բռնի ուժով ցրելու, կարիք չունեն ահամկահարույց գործերով դռնե դուր մանգալու ու հարազատներին ու համակողներին դաստիարակչական աշխատանք վարելու, կարիք չունեն Երևան քաղաքից Ղար Արևանգեն ու Տանեն Աբովյան դաստիարակչական աշխատանքով անչափահասներին, այսինքն իրանք այդ ոչ իրենց գործառույթներին վերաբերյալ գործողությունները ավելի պարտավոր չեն անել, որտեղ նոր իշխանությունները իրենց դա չեն պահանջ։ Հետևաբար, այո, իրենց գործին փոքր կծամերանա, բայց իշխանությունները ես կարծում եմ պարտավոր են կատարել իրենց ուղղակի այդ համերաշխության, հա, քայլը, հումանիզմի քայլը, մարդկային քայլը, և ամնիստիան ուղղակի այս պահին անհրաժեշտ է։ Եվ կարծում եմ, որ ամնիստիան պետք է իսկապես լինի բացառիկ, լինի շատ մեծ շրջանակներով, շատ մեծ շրջանակներով, այնինչ որ նախկինում երբևէ չի կիրառվել, իսկապես բացառիկ առիթ է, և հեղափոխությունը, յուրովի ապստամբությունը, դա բացառիկ առիթ է, որպեսզի կարողանանք մեծ լայն շրջանակներում քննարկել նաև ամնիստիայի հարցը։ Կարծում եմ, այստեղ պետք է նաև ծննդատապարծալներին ներգրաված լինի այդ խնդիրը։ Մի խոսքով, բազմաթիվ խնդիրներ, ավելի մանրամասն Նախկինները նշեն, որ Հայաստանի անկախությունից հետո Հայաստանում անցեկացվել, հայտարարվել է համաներման 9 որոշումներ, սկսած 1992 թվականից, մինչև վերջի համաներումը Հայաստանում հայտարարվել 2013 թվականին։ Ընդ որում այդ համաներումներից 5-ը իրականացվել է 5 դրվեց հոթայնության ժամանակ ընդունված քրեական օրենսգրքի պայմաններում, իսկ 2003 թվականից հետո երկու նոր քրեական օրենսգրքի ուժի մեջ մտավ, հայտարարվել է 4 համաներում։ Բոլոր 9 համաներումներն էլ ըստ էության կարելի է համարել դրանք ընդհանուր բնույթի համաներումներ են եղել։ Որոշակի բացառություն կարող ենք նշել 2009 և 2011 թվականների համաներման մասին որոշումները, որոնք հատկապես 2009 թվականի համաներումը առավելապես կարող ենք բնորոշել որպես հատուկ համաներում, որը վերաբերում էր 2008 թվականի մարտի 1-ի և 2-ի իրադարձություններին, Երևան քաղաքի դեմոցիան իրադարձությունների կարգավորմանը, իսկ 2011 թվականի համաներումը կոնկրետ 1 քրեական գործ են վերաբերում ընդհանուր հատուկ մասով։
Առավելագույնը Սերժամիետների մոտում է դիգնոր ասիերորդ համաներումը, որի տարբերությունը ես բոլոր համաներումներով արդեն կրելի ոչ թե որոշում, այլ օրենք սահմանադրության վերջակողմից հետո համաներումը այլևս որոշում չի դնելու, այլ օրենք է դնելու, ինքը պիտի լինի, ինչպես նշեց իմ գործընկերը, բավականին լայն և ընդգրկուն։ Եվ դա պիտի դրսևորի նրանով, որ պիտի որպես ընդհանուր համաներում վերաբերի շատ թվով անազատության մեջ գտնվող անձանց և քրեական գործերի, ինչպես նաև ինքը պետք է ունենա շատ մեծ սկզբունքորը շատ մեծ նաև հատուկ մաս։ Խոսքը վերաբերում է հատկապես որոշակի գործերի կամ որոշակի անձանց կամ որոշակի իրադարձությունների նաև հաշվի առնելով հետհեղափոխական Հայաստանում ստեղծված իրավիճակը։ Եթե ընդհանուր բնույթի համաներման սկզբունքային կետերը մենք փորձենք ընդհանրացնել, ապա գիտեք, այդ ալգորիթմը, այդ բանաձևը դրված է գրեթե բոլոր համաներումների մեջ, այստեղ որևէ հետագործություն անելու անհրաժեշտություն չկա։ Ընդհանրապես պետք է արտադրության նախարարությունը, քրեական ողջությունը համապատասխան վերլուծական աշխատանք կատարեն և համապատասխան հիմնավորումներով դա ներառեն համաներման մասին օրենքի նախագծի մեջ։ Բնականաբար այդ տեղեկատվությունը տիրապետում է միայն նախարարությունը։ Հատուկ համաներման վերառումով այստեղ հասարակության մեջ համերաշխության հաստատման առումով հատկապես պիտի ներառվեն բոլոր քաղաքական բնույթի գործերը, կամ գործի համարով, կամ իրադարձությունով։ Եվ ես կարող եմ ուղղակի թվարկել մի քանի գործեր, շատ հարուստական երկրների գործը, ստացված ռևի բոլոր երեք գործերը, Անդրեաս Հովհաննեսյանի գործը, գործերը բավականին շատ են, սրանք կարող եք ուղղակի շարունակել թվարկել, և սրանց ցանկը, եթե կարելի այդպես անվանել, ևս պիտի հստակ հիմնավորումներով ներառվեն համաներման հատուկ մասում, հատուկ մասում։ Կարծում եմ այստեղ պիտի ներառվեն բոլոր այն գործերը, որոնք հարուցվել են կամ արդեն ցավոսապես ավարտվել են վերջնական դատական ակտով, այն բռնապետական ռեժիմի օրով, որտեղ անձնական շահագրգռվածությունները ձեր Սերժ Սարգսյանը կամ այդ ժամանակվա քաղաքական իշխանությունը հանրապետական իշխանությունը, որոնք այս կամ այն կետ միջամտեր են տվյալ գործերով անձանց մեղադրանքներ առաջադրելու կամ դատապարտելու։ Երբ մենք ուսումնասիրում ենք նախկին 9 համաներումները, որոնք իրականացել են Հայաստանի Հանրապետությունում, ապա ըստ էության 1 հոդվածի նկատմամբ համաներման արդը երբեք չի տարածվել, ներկայիս քրեականորեն գրքի 104-րդ հոդվածին է վերաբերվում սպանության գործին, ապա գտնում ենք, որ բոլոր այն գործերով, որոնք իրենց մեջ կարող են պարունակել այդ հոդվածը, իրավաճապորեն համաներումը կարող է չտարածվել այդ հոդվածի վրա։ Հասկանալիորեն պարզ է, որ հատկապես քաղաքական կամ հարմակահարույց գործերով հասարակության մեջ կա տարբեր վերաբերմունք և տարբեր մոտեցում, և այդ մոտեցումը կոնկրետ ավելիս եթե ասեմ ստացնածարի դեպքում, մենք գործում ենք 3 զոհված ոստիկանների գործի հետ կապված, ապա համաներումը կարող է այդ մասով չկիրառվել, միայն այդ մասով, այսինքն 3 զոհված ոստիկանների մասով քննությունը պետք է շարունակվի և համաներումը բնականաբար չի կարող կիրառվել, իսկ տվյալ գործով առաջադրված մյուս 20 մեղադրանքներով Հայաստանի Հանրապետության մինչ օրս իրականացած համաներումները գրեթե ամբողջությամբ բոլոր հոդվածների վրա տարածվել են, բացառությամբ քրեական օրենսդրության գրքի ներկայիս քրեական օրենսդրության գրքի 218 և 217 հոդվածներին, խոսքը վերաբերում է շինությունը զավթելու և պատանդեր պահելու։ Այս դեպքում է, թեև նախկինում եղել են նաև ոչ կիրառվել են համաներումներով, բայց նորմերը ունեն խրախուսական նորմեր և դարձյալ համաներում կարող է կիրառվել։ Այսինքն, եթե մենք հատուկ համաներման ուշադրություն դարձնենք զուտ իմաստով, ապա մարդասիրական վերաբերմունք կամ մարդասիրական դրսևորում համաներում չի կիրառվել միայն սպանության վերաբերյալ հոդվածին, որը տվյալ դեպքում ևս կարող է չկիրառվել։ Այսինքն, մենք համաներման երկրորդ կարևորագույն մասը դա կամ հատուկ մասը քաղաքական բնույթի գործերն են, կամ կարող ենք ավելի մասնավորեստել առանձնացնել հասարակության համար, հատկապես դա առավել
այսպես քննարկող մասը դա ստացված ծառերի վերաբերյալ գործն է։ Ես հիշում եմ, որ իր առաջ արտադրության նախարարը հայտարարեց, որ չափից դուրս մեծ մարդասիրական կամ հումանիտար պահանջ է ներկայացվում։ Ես ուղղակի ուզում եմ հայտարարել, որ որևէ պահանջ չի ներկայացվում եւ այն պայմանական ասած մարդասիրական վերաբերմունքի սահմանափակումը կարող է տարածվել միայն 104-րդ հոդվածին եւ դրա առումով կարծում եմ նախարարությունը ուղղակի նախագիծ նշարկելու դեպքում հստակ կարող է դա ամրագրել։ Սա համաներման վերաբերյալ օրենքի նախագծի, որը մենք ինք գործընկերոջ հետ հիմնական սկզբունքային հարցերը քննարկել, նախագծը պատրաստել ենք եւ ինչու է անհրաժեշտ համաներում իրականացնել նաեւ բովանդակային առումով։ Հայաստանի Հանրապետության քաղաքական հիմնարկներում նախորդ տարբերությամբ կան շուրջ 5000 մարդ, կալանավորված կամ դատապարտված մարդ։ Նրանցից յուրաքանչյուրի վրա ծախսվում է 2018 թվականի բյուջեով քաղաքական հիմնարկների պահպանման համար նախատեսված է ավելի քան 8 միլիարդ դրամ գումար։ Գրեթե նույնքան գումար նախատեսված է դատական իշխանության պահպանման համար։ Պատկերացնում եք այն անհեթեթության աստիճանը իշխանության մի ճյուղի համար, պահպանության համար, դատական իշխանության պահպանման համար նախատեսված է գրեթե նույնքան գումար, որքան քաղաքական հիմնարկների պահպանման համար։ Եվ այս անհեթեթ վիճակի պատճառը նաև որ մենք ունենք մեր մասած չափից դուրս շատ դատապարտված կամ կալանավորված անձինք։ 2013 թվականից հետո, այսինքն 5 տարի Հայաստանի Հանրապետությունում համաներման որոշում չի կայացվել եւ վերջի երկու տարիների ընթացքում հատկապես շատ է խոստակցությունը, հիշում եք, ցեղասպանության հարավանեկի տարելից հետ կապված, Հռոմի պապիայից հետ կապված, այսինքն բոլոր հիշարժան իրադարձությունների հետ կապված վերջի երկու երեք տարի ընթացքում զրույցներ կար, սակայն համալերում չէր կատարվում։ Հիմի ներկա պայմաններում համալերում կատարելը նաև համահունչ կլինի հեղափոխության, հա, համերաշխության մտնելով ստեղծմանը։ Չպիտի մոռանալ նաև, որ համաներումը կարող է տարածվել նաև հետ հեղափոխական Հայաստանում հնչեղություն ստացած նախկին ռեժիմի կողմից գործած հանցագործությունների վերաբերյալ հարուստած քերական գործեր, այսինքն առնվազն այս փուլում համաներումից կարող են օգտվել նաև նախկին բռնապետական ռեժիմի ժամանակ հանցագործություն կատարած բազմաթիվ անձինք։ Սա ևս կարևոր հնարավորություն է։ Մյուս կողմից քննարկման առարկա է դարձվում կալանավորված կամ դատապարտված անձանց պահպանման պայմանների բարելավման կամ նոր քաղաքական հիմնարկի կառուցման։ Հավասի ասում եմ ձեզ, մենք դրա կարիքը չունենք։ Պետությունը իզորու չէ ապահովել նվազագույն միջոցները։ Պետությունը չի կարող նոր բանտեր կառուցել։ Այս քաղաքականությունը, որը որթերում են կամ որի նախագահները կան, հերթական անգամ փակողի տանող ճանապարհ է։ Գումարները ճիշտ նպատակային ծախսելու փոխարեն, այսինքն առնվազն անձան ճիշտ դաստիարակելու փոխարեն, հանրակրթություն ապահովելու փոխարեն, Հայաստանը մշակում է մտածում է նոր բանտեր կառուցելու համար։ Մեկ սովորողին ամսական պետությունը, մեկ սովորողի համար ամսական պետությունը ծախսում է 11,000 դրամ գումար հանրակրթական սովորողի համար, մեկ դատապարտյալի համար ամսական ծախսում է 2,000 դրամից ավելի գումար։ Եվ նման պայմաններում հասարակությունը առողջացնելու փոխարեն, գումարները ճիշտ ուղղությամբ ծախսելու փոխարեն, ամբողջ հասարակությունով մենք մտածում ենք դատապարտված եւ ազատազրկված անձինք պահելու համար։ Գտնում եմ, պետությունը հստակ պիտի քաղաքականություն մշակի քաղաքական հիմնարկների հետ կապված։ Մի քանի հազար կալանավորված կամ դատապարտված անձ պահելու հնարավորություն Հայաստանի Հանրապետությունը չունի։ Եվ համաներումը հնարավոր է շուտ համաներում իրականացնելը ուղղակի այլընտրանք չունի։ Կարծում եմ, որ ինչպես իմ գործընկերը ճիշտ նշեց, առնվազն սեպտեմբերի 22-ի անկախության տոնի կապակցությամբ արտադրության նախարարությունը պիտի արդեն օրենքի նախագիծը ներկայացնի ազգային ժողովի քննարկմանը եւ հաստատմանը, որովհետեւ ուղղակի այլ տարբերակ գործին չունի։ Ընդհանրապես անհետազոտություններ, որ
չնայած թե այդ դավաճված կամ պատրաստական բացառությունից որ մասնակցի ստանդարտ հանցանքի համար դա պատճառ։ Ես նկատում եմ այն դեպքը, որ մենք ծնցեց Հայաստան այդ այդ որոշումներ կան, որոնք որ շատ մանր հանցագործությունների կամ տնտեսական վատ վիճակի հետևանքով, հետևանքից մղված հանցագործությունների հետևանքով մարդիկ նստած են, գուցե դա ևս ստրատեգիկ ճակատամարտ լինի ձեզ համար այդ մարդը։ Նախ ուզում եմ ասել, որ համարելումը դա պետք է լինի առաջին քայլը, շատ ճիշտ եք նկատում, կան գործեր, որտեղ որ գործելա օրենքը եւ ոչ իրավունքը։ Այն դեպքում նույնպես հատկացվում է շիկնոջ հետ կապված, հասմիկ են ամնազվանը չեն հիշում, ինչից են առաջացել ամբողջ խնդիրը, որովհետև նվազագույն նպաստը, որը պետք է ստանան կինը իր անչափած երեխաների պահելու համար, պետությունը չէր ապահովում, նվազագույն հաց առնելու համար, մնացած ամեն ինչը չեմ ասում, երկինը ստիպված էր եղել գողություն անել իր երեխաների համար հաց գնելու համար, այսինքն այստեղ պետք է բացառիկ, այստեղ օրենքը չպետք է աշխատի, այստեղ իրավունքը պետք է աշխատի, որովհետև եթե պետությունը չի կատարել պոզիտիվ պարտավորություններ անչափածնի նկատմամբ, խոս գնալ կնոջը բաժնելու երեխաների հասնելու համար, խոս գնալ չէ կարող։ Ես կարծում եմ, որ սա առաջին քայլը պետք է լինի համարելումը, հաջորդ քայլը այն ինչի մասին սկսել են խոսել արդեն շատերը եւ շատ ուրախ են դրա մասին, դա անցումային արտադրության հետ կապված խնդիրներ է։ Այո, պիտի լինի անցումային արտադրության այդ փուլը եւ կան գործեր, որոնք պետք է նայվեն վերանայվեն ըստ էության։ Յուրաքանչյուր ու յուրաքանչյուր գործ շատ դժվար կլինի վերանայել, բայց գոնե մեծ մաս գործերի հնարավոր է վերանայել եւ սա նաեւ լինելու է հենց այդ արդարության, արդարադատության հասնելու ամենակարևոր ճանապարհը։ Բայց քանի որ անցումային արդարադատությունը ինքը բավականին երկար ժամանակ է պահանջում, ինքը մեծ ռեսուրսներ է, մարդկային ռեսուրսներ է պահանջում, շատ սարսափելի մեծ ծավալով աշխատանք է նախատեսում, հետեւաբար ակնկալել, որ դա կլինի այսօր բաղը կամ այսօրը, դա շատ շատ սխալ կլինի։ Կամ յուրաքանչյուր գործին մենք կհասնենք անդրադառնալ, եթե ներգրավեն նաև կահասարակությունը, անդրադառնան շատ արագ ու հրատապ դրանց որոշումներ, դա նվազագույն հնարավորություն կլինի։ Հենց ամնիստիանը, հենց համալելու նա, որ հնարավորություն է տալի այս պահին լուծել խնդիրը, ու այսպես ասած վիրահատական միջոցով, եւ հետո արդեն ավելի դաշտում ակրել, ավելի սենց խորը ուսումնասիրություններով հնարավոր առանձին գործերով նաև հենց անցկանատության շրջանակներում վերանայելով։ Շատ լավ, շատ լավ։ Տեսեք, օրինակ մենք Շանթ Հարությունյանի գործը այս պահին ես գտնում եմ, որ սա միակ ու լավագույն տարբերակն է Շանթ Հարությունյանին դուրս տեսնելու համար, ազատության մեջ տեսնելու համար։ Այլ խնդիրը, որ իր գործը պետք է հենց այդ նույն անցկան արտադրության հնարավորություն, դա վերանայելու եւ արդարացվելու, դա այլ ուղի է, դա շատ երկար ժամանակ է պահանջում։ Չունեք այդ ժամանակը քաղաքական պատրաստանի ազգության մեջ պահելու, ազգության պայմաններում, հեղափոխության, ազգության պայմաններում քաղաքական պատրաստանի ազգության մեջ պահելու, մենք դրա բարոյական իրավունքն ունենք։ Հետևաբար այս պահին շատ արագ, ոչ թե սեպտեմբերի 21-ը, այս հարցերը պետք է լուծվի, ես չեմ պատկերացնում, այլ ինչով պիտի ծանրաբեռնված լինեն, ոչինչ թող մի որոշ հանդիպումներ միջազգային դիվիդացիաների եւ մնացած ամեն ինչ հետ, ոչինչ, մի արեք, որ ասեք, որ մենք զբաղված ենք, մենք ժամանակ չունենք, մենք այսօր հրատապ խնդիրներում ենք լուծելու, ու այդ հրատապ խնդիրները պարտադիր են ու ուշացնելը ուղղակի կլինի գեզեթոր հանցագործություն կլինի այս հեղափոխության նկատմամբ։ Շնորհակալություն, հարցեր դրադառնում եմ։ Եթե վերադառնամ ծերասացին պետությունը նախնում է ընդհանուր վճարեր, ես 10 հեկտարը դատապարտությանների բանիլու համար փոխարեն վերադասարանել։ Ինչ է կարծում ասել կոռուպցիոն ինչ-որ թաքնված գործընթացներ կամ որ պետությունը այդ պատկամարումները նախնում է իր ճանապարհով գնալու, այս դեպքում երբ որ իշխանությունը պատրաստ է պայքարել կոռուպցիայի դեմ, այստեղ ինչ կարելի է ակնկալել։ Հակատարակ դեպքի մենք են ու նախընտրապես բացառել կոռուպցիոն սեղանները, ես համոզիչ եւ վստահաբար կարող եմ ասել, որ ցույց սեղանները երել են եւ հեղափոխությունից առաջ եւ հեղափոխությունից հետո։ Ոչ ոք չի կարող շեղտել այս փաստը, ոչ ոք։ Քաղաքական դիլարտելու գրեթե ոչինչ չի փոխվել, գրեթե ոչինչ։ Ես նույնիսկ ավելին կասեմ, մեր պաշտպանյալներից մեկը օգոստոսի սկզբին մոտավորապես երկրի հապանամիջոցը փոխվեց, ուղղակի հաստատեցի, որևէ բան
հասած 3 ամսներից հաստո փոխել է ձեր քրեականորականի դակում, ինքը շփվելով ասաց, այո, հիմա արդեն 30 րոպե ջուր ունենք, հասցրեց իզ նախկինում ասաց նախկինում 1 ժամ ենք ունենում։ Այսինքն ավելի է պատասխան ուժը։ Սա փոքրիկ օրինակ է։ Այն որ կորուսյան բասերովներ եղել են եւ կան դա փաստ է։ Քրեականորական հիմնարկների ես հիշում եմ, ընդհանեն օրեր առաջ օրինակ նախարարը հայտարարեց, որ այդ խաղերը, որոնք այնտեղ կա, դրանք իսկապես վերաստել է գրեթե ապելան է։ Այսինքն պետությունը ինքը այս պահին հայտարարում է, որ չի կարող պայքարել հալածավոր երևույթների դեմ։ Հետևաբար կորուսյան բասերովները շարունակելու են դա։ Եվ եթե դուք շարունակություն դարձնեք հասունքի կետերում, օրինակ Պետրովանսին եւ այսօր, ոչինչ չի փոխվում։ Այդ 8 միլիարդից ավել գումարը, որը հասկացվում է քրեականորական հիմնարկի համար, դրանից ավելի գումարը դերոսիշ ներս է տարվում։ Եվ այդ գումարները ոչ նպատակային են ծախսվում, բառից բունի մասով։ Հետևաբար քրեականորական հիմնարկներին հասկացվող գումարների փոխարեն ոչ թե մասկաց պիտի բանտարկե, այլ դրոսական նստարանից դասիրակություն պիտի ապահովել, կրթություն պիտի տա, որ բացիկ բան չէ դրա։ Ինչպես նշեցին խոսքի մեջ, հիմա մտածում են նոր բան կառուցելու համար։ Այսինքն քրեականորական հիմնարկների համար պետությունը այսօր ով չի կարողանում ապահովել նրանց հաշիշ առական պայմանները, նախատեսում են նոր կառավարումներ ավելացնել։ Փոխանակ այդ գումարները հանրակացության վրա ծախսել։ Ենթադրելով, որ կառավարությունը ավելանա, թե պարզապես ներկայացնելի պայմանները բանը, թե փորձում են նոր պայմաններով տեղափոխվել։ Բայց բովանդակային առումով այնտեղ իրավիճակը չի փոխվում։ Բանտային պայմանների բարելավումով այս դեպքում ու գործարքի ներսում են պայմանները։ Ես կարծում եմ, սա կառավարության Սա կառավարության ընդհանուր խնդիրն է։ Կոնկրետ մեկ նախարարության կամ պաշտոնյայի խնդիր չէ, սա պետական ռազմավարական ծրագիրն է։ Կառավարումների թիվը Հայաստանում, այսպես ասեմ, պայմանական թիվ ասեմ, չի կարող գերազանցել 1000 մարդ։ Սա պայմանական թիվ է ասում։ Այսինքն ռազմավարությունը պիտի մշակել այնպես, որ Հայաստանում ոչ թե մենք ունենա 4-5000 անազատության մեջ գտնվող անձ և նրանց վայրու խնդիրները փոխելու ձեր, այլ պիտի խնդիրը բոլորովին ներկայացնեն։ Ունենալ ոչ ավել առավելագույնը մինչև 1000 անազատության մեջ գտնվող անձ։ Նման պայմաններում կվերանան բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ խնդիրներ։ Հիմա օրինակ կառավարության նախարարությունը մշակել է կառավարության թիվ 825 որոշման նախագծի փոփոխությունը։ Առողջության հետ կապված պահպանման պայմանների բարելավում կամ ուժողություն ցուցաբերման հավաստիացնում են նոր որոշումը, որը նախագծը մշակվել է, չի գործել։ Անհնար է, որ նա գործի։ Եվ նախարարությունում, կառավարությունում միջոցներ ու ժամանակ են ծախսում կոսմետիկ փոփոխություններ կատարելու մի բանի համար, որը չի գործել։ Դրա փոխարեն ավելի ճիշտ կլինի թիվ 825 որոշման ցանկում ներառված հիվանդությունների ցանկը ընդլայնել է։ Քրեականորական հիմնարկներում պահվում են հարյուրավոր մարդիկ, ովքեր առողջական լրջագույն խնդիրներ ունեն։ Պետությունը իզոլում չէ նրանց բժշկություն ցույց տալու, բայց այդ հիվանդությունները ներառված չեն ցանկ։ Եվ նրանք մնում են բանտերում ցավոք սրտի, ցավոք սրտի, բարձրաբար նրանք մահվան երկեր են լինում, մահվան երկեր, և պետությունը ուղղակի չի կարողանում։ Հիմա մտածում են այդ ցանկը դրասելու փոխարեն բժշկություն տրամադրելու մոտեցումները փոխել։ Այսինքն մենք ասում ենք միջոցներ, ռեսուրսներ, ժամանակ, մի բանի համար, որը չի գործի։ Դե իսկապես մենք ունենք քրեականորական հիմնարկներում մարդիկ, ովքեր հաշմանդամներ են, ոչ թե ենթադրենք հաշմանդամություն մարդիկ կան, որոնք դերակատարման ենթադրել խնդիր չունեն, հա, իրական առողջական խնդիր ունեն, բայց մենք ունենք ինքս էլ, մենք ունեցել ենք Հրաչյա Գևորգյանը, ինքը կալասիչնիկ էր, հաշմանդամներ։ Ես տեսել եմ, երբ հանդիպումների եկել եմ պաշտպանյաների հետ, նկարաշենում տեսել եմ նաև մի անձի, ում կարգադրիչներ, այդ ուղեկցող էր գումարտականը, գրկած էին դերում։ Այսինքն դա նորմալ չի, հասկանում եք։ Այդ տիպի մարդկանց եւ բազմաթիվ առողջական խնդիրներ, ծանր խնդիրներ ունեցող մարդկանց։ Մինչև այսօր անգամ ավելին ասեմ, եթե նրանց հիվանդությունը ներառված է ցանկին, անգամ դրանց ազատելու խնդիրն է, լրջագույն խնդիրն է դրա հետ կապված։ Այսինքն պետությունը վերցրել ավելայնի հատ դեր, որը որ կարող է փոխակերպել եւ շատ ճիշտ արդյունքի բավարարություն օգտագործել շատ ավելի ճիշտ պետությունը, այլ ընդ կրթության մեջ ներդնելով։
Ասենք որ սրան նպաստում են նաև դատարանների որոշումները։ Մեր դատարանները ուղղակի արժիչ գործիք են։ Այնտեղ որտեղ անգամ կարելի է այնպիսի պատիժ նշանակել, որը կապված չի անազատության հետ, տեսեք նույն կալանքը, հա, ինքը դենք հիմա նոր եք նկատում, որ կալանքը որպես խախտման միջոց, եթե դենք սկսել են նոր դպրոցներ, այդ ամբողջ բեռը կրոներ պետությունը։ Մարդիկ, ովքեր նստած են ինչ-որ մի տարածքում, բացարձակ ոչինչ զբաղմունք չունեն, բացարձակ, հասկանալով, որ իրանց այդ ազատ ժամանակը իրանք ինչ-որ ուղղանում դիպսեն, հասկանալով, որ դեռ նաև խաղերը կլինեն, ազատ խաղերը կլինեն, հասկանալով, որ նաև հնարավորների շրջանառություն պետք է լինի, այսինքն պետք է լինի այն ամենը, ինչը որ արգելված է օրենքը, ասում եմ քրեատիվական դիմարտը, շատ ձեռնտու բիզնես է, շատ ձեռնտու բիզնես է, որովհետև միայն հանձնողները, միայն սերունդը չի, ինչ բիզնես է գնում ու միջև այսօր գնում է, ես ուղղակի որպես փաստաբան այո ունեմ տեղեկատվություն, բայց ցավոք չեմ կարող հրապարակել, բայց ես ուզում եմ ասել, այն բոլոր կարծիքները, որոնք վերահսկողություն իրականացնում։ Նույն ձևի Պրագոլգան փողը, Պիրիգաչյան փողը, դեղերը, որոնք ներսում չկա փոխանցելու փողը, այդ ամեն ինչը փող է, այդ ամեն ինչը շրջանառում է։ Թմրանյութերի մասին որը մեկից այսօր տեղեկատվություն չի արել, բայց ես չեմ կարծում, ես չեմ հավատում, հսկայական բիզնեսը, որ թմրամիջոցները նույն ուղղակի իրականացնողական հիմնական տարիներ շարունակ բարձրացան մեր արդեն ուզակի պաշտպանյալ իրավիճակ Գևորգյանը, հսկայական բիզնես է, շատ մեծ բիզնես է, դուք չեք պատկերացնում, իսկ ով հրաժարվել բիզնեսից։ Ես չեմ ասում, որ դա նոր իշխանություններ են անում, ես չեմ ասում, որ դա մեր այս նոր մտերված կառավարությունն է անում, բայց իրականացնողական հիմնականում շարունակում են բարձր պաշտպանել աշխատել են մաքի, ովքեր որ տարիներ, տասնամյակներ շարունակ ընդեր մեծ փորձ են ունեցել, մեծ կապեր ունեն, հանցավոր աշխարհի հետ կապեր ունեն, դա որևէ մեկը շփվել չի կարող։ Մեզ բացատրում են հետևակերպ, որ այդ համակարգը անմիջապես փոխել չի մնում, որովհետև դա շատ վատ համակարգ է ու նոր մարդիկ, ովքեր որ գան, շատ դժվար ինտեգրվեն, շատ դժվար աշխատեն, այո, շատ դժվար համակարգ է, շատ ծանր համակարգ է, աշխատել մարդկանց հետ, որոնց բոլորը չեն քրեատիվական ունակում, որ քաղաքական բանդարկյան ունեն, բոլորը չեն, որ անզգուշությամբ հասարակությամբ են հայտնվել, այո, այնտեղ կան շատ փորձառու նաև տասնակակների անազատության և տարբեր հանցագործություններ պատրաստ մարդիկ ու իրանց հետ աշխատելը շատ դժվար է, բայց հենց դրա համար պետք է լինի կանգ, որպեսզի լինի վերահսկողություն, այո, թող մի քանի քրեատիվական ունակի ղեկավարները դրան հայտնվեն անազատության մեջ, դրա համար մենք դեռ ունենք, թող նրան հայտնվեն անազատության մեջ ու պատասխանը մենք ծառայացնելու համար, այլապես որևէ կերպ այս համակարգը փոխել չի լինի, իսկ համաներումը նորից եմ ասում, սա բացառիկ հնարավորություն է, և այդ բացառիկ հնարավորությունը պետք է օգտագործվի մինչև սեպտեմբերի 21-ը, չնայած որ 22-ին լինի էլ ընդունելի կլինի, բայց ես կարծում եմ չօգտագործել Հայաստանի անկախության տոնը, համերաշխությունը, հումանիզմը, հա, այս համընդհանուր իրավիճակի նաև ներգրավել անազատության մեջ մարդկանց, դա ուղղակի պարկեր չի լինում։ Ի դեպ ասեմ, որ տեսեք միայն 4-5000 կալանավորները չեն, դուք հաշվարկեք նաև նրանց ընտանիքի անդամները, յուրաքանչյուր ընտանիքի անդամ ունի հարազատներ, բարեկամներ, այդպես չի, այո, լինելու են նաև համաներումից հետո դժվարություններ, բայց այդ դժվարությունները ունեն իրենց լուծումները, դրա համար մենք ունենք իրավական մարմիններ, մի քիչ է թող իրենք աշխատեն ըստ իրենց նպատակի և ոչ ըստ նրա, ինչի համար ծառայել են տարիներ շնորհքով։ Շատ լավ, այլ հարցեր։ Շնորհակալություն եմ այս հետաքրքիր ներկայացման համար, հուսանք որ ձեր ձայնը կլսվի և իշխանության համապատասխանող ապրելում համապատասխան որոշումներ կայացնեմ համալսարանում։ Ի դեպ, մենք պատրաստում ենք մի փոքր շփումներ ունենք, լրացումներ ունենք նաև անելու, հրապարակենք մեր պաշտոնական կայքերում, Մեծիկյան ասոցիացիայի պաշտոնական կայքերում կտարածենք նաև մեր քաղաքացիական գործընկերների միջև, նաև կուղարկենք, եթե հետաքրքիր արտադրության նախարարության նաև արտադրության նախարարություն, եթե նա հետաքրքիր է, եթե ոչ, հուսանք այլ մարմիններ պետական այլ կառույցներ նաև կարձականքեն, որովհետև սա իսկապես անհրաժեշտություն է։ Միայն մեկ ճշտող հարց, քանի կալանավոր ու որ թվականի տվյալները վերջին, ասում եք։ 2024 թվականի հունիսի տվյալում են 4,993 անձ կալանավորված և դատապարտված։ Բայց թիվը կարծում եմ հիմնավորող չափով նվազացել է հաշվի առնելով վերջին ամիսների խափանամիջոցների փոփոխությունը և պայմանական բաղաժամքերի վերաբերյալ դատարանները դրական որոշումներ ներկայացված, կարծում եմ նվազացել է այդ թիվը։ Շնորհակալություն։